Հայաստանում եվրոյով ու դոլարով տարադրամի արգու վաճառքի գործառնությունները աճել են։ Ռուբլու դեպքում պատկերն այլ է, բանկերն ավելի շատ ռուբլի են գնել, քան վաճառել։ Իրավիճակի հիմնական պատճառը ամբերդ հետազոտական կենտրոնի տնտեսագետների համոզմամբ ռուս-ուկրաինական հակամարտությունն է ու Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պատժամիջոցները, որը առաջացրեց Հայաստանի Հանրապետություն այցելուների մեծ հոսք, որն իր հերթին բերեց տնտեսական ակտիվության և արտաքին առևտրաշրջանառության աճ, և դրանից բացի ունենք դրամական փոխանցումների աճ Հայաստանի Հանրապետությունում։ Ռուսաստանի քաղաքացիների ներհոսքը աննախադեպ է եղել 2022-ին, նախկին 5 տարիների միջին ցուցանիշը գերազանցել է 26.3 անգամ, որի արդյունքում գրանցվել է բարձր առևտրաշրջանառություն, տնտեսական ակտիվություն։ Սա իհարկե դրական ցուցանիշ է, սակայն ունի նաև ապագայի ռիսկեր, ավելացել են ավանդները, նվազել է դոլարով վարկերի ծավալը, բանկերի շահույթն աճել է 286%-ով։ Հետազոտության հեղինակները ապագայում կանխատեսում են մի քանի զարգացում, եթե Ռուսաստանի տնտեսությունը դանդաղ ադապտացվի ներկա իրավիճակի հետ, դեպի Հայաստան արտարժութային հոսքերը կնվազեն։ Հոսքերի նվազումը բերելու է իր հետ նաև փոխարժեքի որոշակի փոփոխության միտման կարող է բերել, նաև հոսքերի նվազումը բերում է տնտեսական աճի դանդաղում։ Ռուսական լավատեսական սցենարը քիչ հավանական են համարում, որի դեպքում Հայաստանը պետք է արտահանման ուղղությամբ լուրջ քայլեր ձեռնարկի։ Երրորդ սցենարը համաշխարհային ճգնաժամն է, որը ևս ըստ մասնագետների քիչ հավանական է։ Տնտեսագետը վստահ է, Ռուսաստանը աշխարհաքաղաքական իրավիճակին կինտեգրվի դանդաղ, Հայաստանում ևս տնտեսական տենդենսները կդանդաղեն։ Սա նոր իրավիճակ է տնտեսագետների համար, նշում է Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը, որքան էլ իրավիճակը Հայաստանում կառավարելի է, սակայն դրական թվերի միտումները հասկանալ է պետք։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող պրոցեսները տնտեսական կյանքում կառավարելի են, և ձեռքբերված արդյունքները, որի մասին մենք հրապարակավ խոսում և բարձրաձայնում ենք, դրանք ոչ միայն նրա համար են, որ մեզ ոգևորեն, այլ նաև նրա համար են, որ մեզ անհանգստացնեն, և մենք հաշվի առնելով այս իրավիճակը մտածենք, թե վաղ ինչպես ենք կարողանալու ապահովել այն խնդիրները լուծումը, որի մասին կառավարության 2021-26 թվականի ծրագրում կա։ Նախագահը նաև որպես տնտեսագետ հորդորեց իր գործընկերներին հաճախ հանդես գալ տնտեսական իրավիճակի վերլուծություններով, որպեսզի հնարավորինս տնտեսապես անկախ լինենք։ Վահե Կոստանդյան, Գոռ Հովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։